Հանդիպ մասկիզբը անցած տարիների ընթացքում Արցախի կյանքի ամենատարբեր ոլորտներում կատարած աշխատանքների մի յուրօրինակ հաշվետվություն էր։ Հնչած հարցերն էլ հիմնականում կրթության ոլորտին էին առնչվում։ Տարբեր ձևակերպումներով բազմիցս բարձրացվեց բուհերի շրջանավարտներից շատերի աշխատանքի տեղավորման խնդիրը։ Նախագահի թեկնածուն անցած 5 տարիների փորձը հիմք ընդունելով բուհերին կոչի անում մասնագետներ պատրաստելիս առաջնորդվել աշխատաշուկայի պահանջարկով, դա լիարժեք չի իրականացվել, ինչի արդյունքում այսօր ունենք գործազուրկ տնտեսագետներ ու իրավաբաններ և դրա կողքին բազմաթիվ թափուր պաշտոններ գյուղատնտեսության, հանքարդյունաբերության, էներգետիկայի և այլ ոլորտներում, օրորի աճում է նաև միջին օղակի մասնագետների պահանջարկը։ Հետագա 5 տարիներին կրթության ոլորտում նախատեսվող քաղաքականությունը ուղղված է լինելու նաև այս խնդրի կարգավորմանը։ Գիտական հետազոտությունների և տնտեսության իրական հատվածի միջև կապերի սերտացում, գիտության բյուջետային ֆինանսավորման բարձրացում, կրթության որակի բարձրացում, դպրոցական կրթության բարեփոխումների շարունակում, միջի մասնագիտական ուսումնարտադրական հաստատությունների ներդրման ծրագրերի մշակում։ Նաև արտաքին քաղաքականության խնդիրներն է շոշափվել։ Շահեն Աբրահամյանն է հետաքրքրվել այդ ճակատում ունեցած ձեռքբերումներով։ Նահանջ չենք ունեցել, վստահեցնում է գործող նախագահը։ Համանախագահների հետ շուրջ 2 տասնյակ հանդիպումների ընթացքում էլ ներկայացվել է պաշտոնական Ստեփանակերտի անփոփոխ դիրքորոշումը։ Վերադարձ անցյալին, ընդհանրապես դա դիտում եմ անհեթեթություն, չի լինելու այդպիսի որոշում, որը կարող է մեզ համար ընդունելի լինի, թե կարգավիճակի, թե սահմանների տեսանկյունից ելնելով։ Այս ոլորտում հետագա քայլերն էլ ուղղված են լինելու բանակցային ձևաչափի վերականգնմանը, ընդ որում արդեն նաև Մինսկի խմբի համանախագահներն են բարձրաձայնում, որ առանց Ստեփանակերտի լիարժեք մասնակցության անհնար է վերջնական արդյունքի հասնել կարգավորման գործընթացում։ Ես չեմ ասում, սա լուրջ է, բայց սա մեր այս համատեղ աշխատանքի արդյունքն է, որտեղ նախկինում նրանք այլ ձև էին մեկնաբանություններ տալիս։ Նորեր Հովսեփյան, Մեր Մկրտչյան, օր։